Ինչպես բազմիցս նշել ենք, մեր քաղաքի հիվանդանոցը չի համալրված վիրաբուժական համապատասխան սարքավորումներով, ու մեր բնակիչները թեկուզ շատ հասարակ վիրահատության պատճառով ստիպված են մեկնել այլ քաղաքներ՝ համապատասխան բուժում ստանալու համար։ Այս թեմայի մասին մեզ հետ անկեղծացավ Նինոծմինդայի բնակիչը եւ հայտնեց իր շնորհակալությունը Ախալքալակի բուժանձնակազմին։ Գիտեք ինչ, անձամբ ես վիրահատվել եմ Ախալքալակում, ճիշտ է։ Հա։ Տեսել եմ մի հրաշքային բան Ախալքալակում, հրաշքային հիվանդանոց, հրաշքային բժշկություն։ Ես չեմ ասում, թե մեր մոտ Բագդանովկայում չկա, բայց դե խիրուրգիա, ասենք, խիրուրգիայի բաժնում մենք չունենք այն ապարատուրան երևի էդի։ Ու ես զարմացա իրանց էլ վերաբերմունքը եւ էս մեր Վրաստանի որոշումները, պետությունը Վրաստանի շատ ճիշտ բան է անում։ Այսինքն ինչ ճիշտ բան։ Պենսիոներներին, չունևորներին, ասենք, շատ մատչելի գներով, ինչ որ տոկոսային շատ, օրինակ ես 10% եմ մուծել, իմ օպերացիաս 1300 լարի էր, բայց մուծել եմ 130 լարի։ Հրաշքային լավ օպերացիա են կատարել Ախալքալակում։ Բժիշկ Թորոյանը, շատ շնորհակալ եմ այդ մարդուց, իր հետ աշխատողներում մի հատ Գիա անուն որ տղա ունենք, Եփրիկյան, շատ մի հատ Սամվել ունենք այնտեղ, շատ հետաքրքիր, մարդասեր, մարդամոտիկ, պալատներից հիանում ես, մաքուր պայած։ Մեր մոտ էլ է եղել, պառկած են եղել հիվանդանի իմ բարեկամներից մեկը, էլի եմ ես հիացել այդ մաքրությանն ու բանին, բայց այն ապարատուրան բան երևի մեր հիվանդանոցում մենք չունենք եւ երևի այն մասնագետները, որոնք որ անհրաժեշտ խիրուրգիան, ասենք, ոնց ասեմ, օպերացիոնի հարցերով մենք չունենք այդ բան։